Բարի առավոտ, Քրիստոսով թանկագին սիրելի քույրս եւ եղբայրս։ Բարի օրհնյալ օր, սա այն օրն է, որ Տերը ստեղծեց։ Այսօր ուզում եմ սիրելի քույրս ու եղբայրս քաջալերել քեզ եւ ասել. Հենվենք նրա սիրո վրա, հենվենք Աստծո սիրո վրա, հենվենք Աստծո անպայմանական սիրո վրա։ Աստծո խոսքը փաստում է, որ նա մեզ սիրեց, երբ մենք դեռ թշնամի էինք, նա մեզ սիրեց անհատույց, նա մեզ սիրեց անշահախնդիր։ Եվ նաև Աստծո խոսքն ասում է, որ կատարյալ սերը հեռացնում է վախը, վռնդում է վախը։ Այսօր արմատավորվենք մեր բոլոր իրավիճակներում, մեր բոլոր ձեռնարկումներում, քայլափոխերում, հանդիպումներում արմատավորվենք նրա սիրո վրա, նրա սիրո ճանաչողության մեջ խորը արմատներ գցենք, որ նա մեզ սիրում է։ Հովհաննեսն ասում է, սրանում է սերը, որ առաջ նա մեզ սիրեց, ոչ թե մենք նրան։ Այո, հենվենք այս սիրո վրա եւ վռնդենք ամեն վախը։ Աստված այսօր լավագույն լուծում ունի քո կյանքի բոլոր իրավիճակների համար։ Ճանաչի նրա սերը, նրա սերը ճանապարհ է հարթում, նրա սերը լուծում է քո իրավիճակները, նրա սերը վռնդում է ամեն վախերը եւ քեզ ամեն բանում հաղթական է անում։ Ամեն ապավինենք Տիրոջը մեր բոլոր իրավիճակներում։ Հալելույա։ Թույլ մի տուր, որ վախը կառավարի քեզ, վախը Աստծուց չի։ Վախը եկել է, որ քեզ հեռացնի հոր սիրո մթնոլորտից, հոր սիրո մատակարարումից։ Նա եկել է, որ ճնշի քեզ, նա եկել է, որ ձախողի քո բոլոր գործերը, քո ամբողջ ընթացքը ապականի, բայց ապավինի եւ հենվի հոր անպայմանական սիրո վրա։ Նա երբեք չի թողում, նա երբեք չի լքում, նա երբեք չի անտեսում։ Նա խոստացել է, որ թեև հայրդ ու մայրդ քեզ թողեն, ես քեզ բնավ չեմ թողելու, որովհետեւ հավիտենական սիրո սիրեցի քեզ։ Ուստի հենվելով նրա անպայմանական սիրո վրա, վռնդի, մերժի եւ հեռացրա ամեն վախը եւ ապրի հաղթական քրիստոնյական կյանքով այս երկրի վրա։